Կարև բարեկամներ, Թարթար գետի անմիջապես ափին այս հրաշալի բնակավայրում նման չքնաղ տեսարան է բացվում, այս տեսարանի արարիչը մարդն է, ով էլ իմ այսօրվա հաղորդման հերոսն է։ Այսպիսի մարդ արարիչների մասին պատմությունները շատ պիտի լինեն, որովհետև Արցախյան ամեն անկյունում այսպիսի գեղեցիկ հատիկներով է ամբողջանում իմ երկիրը։ Հեռավոր գետավանի այս հրաշալի տեսարանն էլ մարդու աշխատասիրության, կամքի ու ձգտումների արդյունք է, ուրեմն սիրով պատմություն է նրա հեղինակի մասին։ Գետավանում ծնվել, այստեղ մեծացել ու իր կյանքը այս հողի հետ է կապել հայկը, իսկ նրա համար ապրել նշանակում է աշխատելու արարել։ Մանկուց հայրս ունեցել ափսետակներ, փախափախից հետո, որ վերա ազատագրվել է, մենք տեղափոխվել ենք գետավանում և նորից զբաղվել մեղվաբուծությամբ, բայց ոչ մասնագիտորեն, այլ սիրողական, հանդիպելով Ստեփանակերտից խոշոր մեղվա քանակի մեր հարևանությամբ տեղադրված մարդու հետ, լավ մեղվաբույծի հետ, իր արհեջ շփվելով սկսեցի ուսանել իր ամոթ մեղվաբույծությունը կոնկրետ։ Այդ մարդը ինձ խորացված մեղվաբույծություն սովորացրուց և դեռ ստեղծեցինք մեր մեղվաբուծական տնտեսությունը։ Սկզբում մենք միասին էինք, ընտանեկան էր, հետո ամուսնանալուց հետո առանձնացանք, հայրս մեզ ամեքիս տվեց 10 մեղվա փեթակ, ինձ, աղբորս և ներկայումս մեր մեղվաբուծական տնտեսությունները զարգացնելով սարքել ենք 80 մեղվա փեթակ։ Այդ ամեն ինչը ստեղծել ենք մեր արդար կրտնինքով, ոչ մի օժանդակություն չի եղել, աշխատել ենք մեղվից եկամուտը վերցնելով, ետ մեղվի վրա ներդրում կատարելով։ Այս գործում իհարկե խնդիրներ կան, դրան գրեթե մեզ հանդիպած բոլոր մեղվաբույսների համար նույնն են։ Առ այսօր մեզ խնդիրա մեղրը ռեալիզացնելու, եթե պետականորեն այդ հարցին օժանդակություն ցույց տային, ես ոչ թե կպահեի 80 մեղվա փեթակ և ամբողջ մեր ընտանիքին ոչ թե կունենար 210-ից ավել փեթակ, այլ կունենայինք 500 տնտեսություն փեթակ։ Մեղվաբուծությունը մեղվով զբաղվելու մեր համար խնդիր չի, պարզապես ռեալիզացման խնդիր ունենալու համար չենք կարողանում շատացնել։ Հիմնականում բարեկամություն ունենք Երևանում, տեղափոխում ենք ընդեղ են ռեալիզացնում, ճամփից դուրս գալիս կայնում են, առնում են տանում, իմ համար հաճելին նայա, որ առաջին անգամ առնողը, յոգորդ անգամ նույնպես, ընգավ ոտը Ղարաբաղ, ես դառնալուց անպայման գալիս է ինձ վերցնում, յուրաքանչյուր մարդ ինձանից մեղր տանելով դառնում ավտոմատ կերպով իմ հաճախորդ։ Տանդիրքը, որտեղ նրա մեղվանոցն է տեղակայված, չափազանց հարմար է, մայրուղու արդեն ակտիվ շարժը նաև տնտեսական ակտիվություն է մտցրել գյուղի կյանքում։ Ընդհանրապես մեծ առաջընթաց կա այս ճանապարհը կառուցելուց հետո, բնականաբար ավտոմեքենաները շատ են շարժվում, շատ հաճախորդներ են ունենում մեղրանելու և ընդհանրապես գյուղի աճը բարեկեցության համար մեծ օգնություն է այս ավտոմայրուղին կառուցելը։ Ես ինքս վաճառում եմ 3500 դրամով կիլոգրամը և վաճառում եմ, պարզապես կուզենայի հազման տեղներ, մի անգամից ես այդ մեղրը հազնեի, ես պարտավորում եմ անարատ, մաքուր մեղր ստեղծել և առնողը այդ մեղրը վերցնելու հանդերձ իմ փողը մի անգամից ստա, եթե նման հաջողության հասնենք, ոչ թե կպահեմ 80-ը, այլ ավելի։ Աշխատում եմ գյուղի դպրոցում որպես տնտեսվարդ, իրար չեն հակասում կամ չեն խանգարում, հաճելի զբաղմունքը շատ հաճելի է, ընդհանրապես ես իմ ամբողջ կյանքս չեմ կարող պատկերացնեմ առանց մեղվի, այդ կարգի սեր ունեմ մեղվի նկատմամբ և դա մանկուց է եղել, որ սիրողական ձևի ենք մեղու պահում, անընդհատ փոքր երեխա գնում էի, բշտում էի, մի ռամկան օրվա մեջ 6 անգամ աջ ու ձախ էի անում, տենամցե ինչ են անում, հետո խորը մեղվաբուծություն սովորելուց հետո եկային եզակացության, որ մեղուն շատ եկամտաբեր նախ և հաճելի գործ է։
կարելի է բարեկեցիկ ապրել եւ լավ եկամուտ ստանալու համար բավարար է անգամ միայն մեղվաբուծությամբ զբաղվել։ Մեր բնակլիմայական պայմաններում այն առավել հաջողված ոլորտ է։ Այո, ոչ անասնապահությամբ եմ զբաղվում, ոչ կողմնակի որից եկամուտ ունեմ, թե ասեմ մեղրեմ ունենում միջև գարունը սուտը, վաճառումը։ Պարզապես բալոն կիլանոց բանկյոցով տենց վաճառելով չես կարում կոնկրետ արդյունքի հասնես։ Հա, մի բալոն վերցրեցին, փողը տվին, այդ պահին ինչ հաճելի բան, ինչ սիրտս տալիս է, ծախսում ենք, ընդհանուր արդյունքում չի երևում, որ ընդհանուր արդյունքում ես բրիկ մեղրս հասնեի, կկարայի այդ կլորի գումարով փետակառնեի, մեղվաբուծական տնտեսությունը շատացնեի։ Հիմա որ բրիկ այդ մեղրը մթերման կետ չկա, տրամաստիպած այդ կարգի բալոն ենք վաճառում, ով տանում է փարկաստո միջով առայսօր չեն եկել, մեղրը մոմենտով չեն դժգոհել, զարգացնում եմ այ իմ տան դեմս, հետո զարգացած մեղուն տեղափոխում եմ ավելի մոտիկ բերքին, որ ավելի մեծ եկամուտ ունեմ։ Ավտոյով տեղափոխում եմ ավելի բարենպաստ տարածքն, այսինքն տաք ջրի տեղամաս եմ տեղափոխում, կամ մեր գյուղից 5 կիլոմետր վերևը ունենք մեր սեփական հողատարածքը, տեղափոխում եմ այնտեղ, այնտեղից լորենին շատ մոտիկ է, անտառը մոտիկ է, իսկ լորենին ամենամեծ բերքատվություն ունեցող ծաղիկն է համարվում, ծաղիկների մեջին ամենաշատ եկամուտ տվող, ամենաշատ նեկտար տվող, ավելի ճիշտ ծաղիկն է։ Մյուս մասը դաշտայինն է, տարբեր ծաղիկներից հետ համակցումը ավելի համով եւ ավելի սուր հոտով, ավելի քաղցր համադրություն է կատարում էլի մեղրի։ Մենք սիրում ենք նման պատմություններ լսել, սիրում ենք, որովհետև սա է աշխատող մարդու էությունը, որից իմ կարծիքով սկիզբ է առնում ամեն ինչ։ Կիսվում ենք նաև մասնագիտական գիտելիքներով։ Գարունը կամ մեղվաբուծությունը կամ փոքր մանուկ երեխա պայելը, ոնց խնամեցիր, այդ ձևից քեզ արդյունք տալիս։ Լավ զարգացրիր, մեղվին կարելի է հարկադրել, մեղվին կարելի է պարտադրել ինքը աճելու, զարգանալու։ Մեղվին անընդհատ պիտի աշխատանք տաս, ինքը աշխատի, ընդլայվի, աճի ընտանիքը։ Գարունը մեղուն նորմալ տիրություն անելու դեպքում յուրաքանչյուր փեթակը կարելի է վերնահարկ դնել կորպուս, եւ ոչ թե ստանալ 10 կիլոգրամ մեղր, այլ ստանալ 20-ից 25 կիլոգրամ մեղր։ Այսինքն քո բերքի հիմնական հիմնականում քեզանից է կախված։ Լավ աճեցրիր, լավ զարգացրիր մեղուտ, ունենալով ես լավ բերք, չզարգացրիր, մեղվին լավ չնայեցիր, դու ունենալով ես քիչ քանակությամբ մեղր։ Հիմա մենք աշխատում ենք, որ աճեցնենք, զարգացնենք, ունենանք ոչ թե 10 կիլոգրամ, այլ 20 կիլոգրամ։ Մեր բնական կլիման եւ բնությունը թույլ է տալիս տարվա կտրվածքով ունենաս 20-ից 25 կիլոգրամ միջին փետակից մեղր եւ ամենակարևոր անարատ մեղր։ Հայկին իհարկե աշխատանքից են կտրել ու հաճելիորեն զարմացած ենք նրա գաղափարներով։ Ասում է, մեղվաբույծի համար ազատ ժամանակ գրեթե չի լինում, անգամ այս սեզոնին անելիք կա։ Յուրաքանչյուր պրոֆեսիոնալ եւ աշխատած մեղվաբույծ տարվա լիբոյ ժամանակահատվածում ունի մեղվաբուծության հետ կապված աշխատանքներ։ Տարվա այս ժամանակահատվածում, որ մեղվի հետ ինտենսիվ աշխատանքներ չես կատարում, կատարում ես քո ներքին աշխատանքներ, այսինքն դու շրջանակներ ես ձեռք բերում, այդ շրջանակները մեխում ես, սիմում ես, պատրաստում ես, ընդամենը որ այդ ժամանակահատվածը գարունը, գարնանը քեզ շահած ժամանակահատված ունենաս, այսինքն արդեն գարունանում ա մեղուն, դու պատրաստի շրջանակներ ունես, պնդում եմ, որ ծանր աշխատանք պահանջում ա։ Մեղուն ինքը մաքրասեր կենդանի է, սիրմա մաքրություն եւ նրբություն ամենակարևորը։ Եթե մոտիկանում ես մեղվին նրբորեն, իր հետ զբաղում ես շատ ուժգուշ, ինքը քեզ երբեք չի կծի։ Եթե բռիություն ես օգտագործում, եթե անուշադրություն ես
մատնում մեղվին, ինքը անպայման հարձակում է կողորակը։ Մեղուն աշխատասեր է, մարդն էլ մեղվից ընդօրինակելու շատ բան ունի։ Մեր հերոսը մեղվի կյանքից շատ բան է ուսանելու, այսօր հասել է իր նպատակին։ Իր ապագան երիտասարդը միմիայն այս ոլորտի հետ է կապում։ Իմ բարեկեցությունը եւ իմ ընտանեկան բյուջեն հիմնականում հիմնված է մեղվաբուծությանը եւ մեղվից վերցրվող եկամուտի վրա։ Ես նախատես ունեմ առաջիկա տարիներին ընդմարել մեղվաբուծությունս, եկող տարվա պլաններում ունեմ առնվազն 20 փեթակ ավելացնելու խնդիր եւ նախնականում արդեն փեթակի ձեռքբերումը այդ ընթացքը արդեն սկսված է, ձմեռվա ընթացքում ձեռք կբերեմ փեթակները եւ գարուն արդեն կունենամ 20 հատ պատրաստի դատարկ փեթակ, որը արդեն գարունանից մեղուների զարգացման հետ կշատացնեմ։ Առանց մեղվի իմ ապագան չեմ պատկերացնում։ Ընդհանրապես մեր ընտանիքում բոլորն էլ զբաղվում են մեղվաբուծությամբ, անխտիր բոլորը։ Աղբերս ունեմ 8 եղբայր, 1 քույր, հայրս նույնպես մեղվաբուծությամբ զբաղվում է, կարելի ասել շատ բաներ հորից եմ սովորել եւ շատ բան իմ լուսահոգի վարպետից, որը հիմա ողջ չի։ Ընդհանրապես մեղվաբուծությունը դա այն մասնագիտությունն է, որ պիտի պրակտիկորեն դու քո տեսակետը զարգացնես։ Այսինքն կա մեղվաբուծական գիրք, կա շատ տվյալներ, որ ես հակասում եմ։ Իմ պրակտիկաս ինձ ավելի է հաջողված թվում, քան մեղվագրքի մեջ գրվածը։ Կա բաներ, որ ես շատ ընդունում եմ գրքի հետ համաձայնվում եմ, բայց կա տեսակետներ պրակտիկորեն, որ սովորել եմ իմ վարպետից, որը մեղվաբուծական գրքերում չկա, բայց շատ արդյունավետ է իմ համար եւ ձգտում եմ ընդհանրապես իմ պրակտիկայում փորձերով իմ գիտելիքները զարգացնել։ Ոգևորությունը զբազում անգամ մեծանում է, երբ Արցախյան մեր հեռավոր բնակավայրերում ենք հանդիպում այսպիսի երևույթների։ Սրանով է, որ լցվում է մեր կյանքի ներկապնակը։ Իմ հաջորդ տեսանյութն էլ բնույթով եզակիներից է, նորից պատմությունը ձգտումի ու արարման մասին։ Այս անգամ նախագիծը, որի հեղինակը 80-նանց կին է, ով Արցախում է հստակ նպատակներով ու բիզնես գաղափարներով։ Անահիտ Քյոսեյանն է արդեն ներկայացել Արցախում, մեծածավալ ոչխարաբուծության իր ծրագրով։ Այն հաստատվել է ու գործնական փուլ մտել։ Նրա հետ ծանոթությունն է մեզ համար կարևորը։ Արցախ եղած եմ առաջին անգամ 1959-ին։ Այն ժամանակ, երբ որ նոր ուսանող էի Հայաստանի մեջ, սպյուրքահայ ուսանող էի, և այն ժամանակ, ավկորս, անշուշտ պրոպուսկով էինք գալիս, պետք է պրոպուսկ առնեինք և գայինք Արցախ։ Ինձի պրոպուսկ չի տվին, քանի անգամ որ թիմեցի, հետո ես ինձի եկա և վերջնապրնեցին ինձի, վերջանշուշտ Երևան դարին և այլն, և այլն, ադիկա բնական բաններ։ Հետո վերջը եկա 93-ին, երբ որ Հայաստան եկա նորեն Արցախ, 94-ին ալ եկա, 96-ին ալ եկա, բայց արիթ չեղավ աս նախագիծով զբաղվելու, որովհետև ուրիշ բաներով էինք ավելի մտահոգ։ Տնտեսական մասը ինչպես բարձրացնել, տնտեսական եկամուտը ինչպես բարձրացնել, բայց այն ժամանակ ես ուրիշ ձևով էի մտածում, որովհետև իմ անցյալ փորձառություններից մեկնելով, դակավին ես շատ երազային էի, ոտքս հողին վրա չէր, երբ որ հետագային ամբողջ փորձառությունը Հայաստան և Արցախ անցնել է վերջը, անդրադարձա, որ ես պետք է շատ հողի վրա ըլլամ, այսինքն նախագիծեր պետք է ըլլամ, որ անմիջականորեն աշխատանքի հետ կապված ըլլա և արդատության հետ կապված ըլլա։ Ուրեմն աս նախագիծը սկսավ, բայց ասալ Զվիցերիո մեջ մարդումը հանդիպեցա և ինքը Զվիցերիո փուրտի ներմուծման ներկայացուցիչն էր, այն ժամանակ ինձ եսա, որ եթե թուն գարենաս Հայաստանին, ինչքան փուրտ ես կքնեմ, հագարակ, որ Հայաստան հերացայնեցի, բայց այն ժամանակ, գիտեք, ճամփորդությունը դժվար էր, օդանավ, էլեկտրական ջուր, կոմունիկացիան դժվար էր, ուրեմն մնաց այդպես, չգրծանք ոևէ ձևով Հայաստանեն փուրտ արդածել թուրսը, բայց վերջը, երբ որ եկա և այս նախագիծի հիման վրա դերակցություններ էի հավաքում, օրինակ Երևանի
անասնապուժական բաժինը քացի այնտեղ հարցրի ինչ տեսակ ոչխարներ ունին, ինչ են ստանում փուրտ, ինչ տեսակ է եւ այլն, այն ժամանակ տեսա, որ աս ոչխարներուն տեսակը Հայաստանի մեջ գոյություն չունի։ Հինեն մենք աս ոչխարներ ունեցած ենք, աս ոչխարներուն հիման վրա է, որ մեր քորքերը նուրբ էին, մետաքսի նման։ Այսօրվան քորքերը, որ մենք արտադրում ենք, շատ գոբիտ են, գոշտ են, 1 սանտիմետր քարագուսի մեջ 16-ից 20 գաբ գոյություն ունի, միշտեր հին ժամանակ 100-ից 120 գաբ, այսինքն որ կքաշես, իրեք քորքի իմաստով, այդուր համար շատ ջգուն էին։ Ուրեմն մտածեցի եւ սկսա հավաքել ինֆորմացիա, որ ուր կան այս տեսակ ոչխարներ։ Ուրեմն դերեկությունը սաներ, որ մեզի ամիջական մեր տարածության մեջ աշխարհակրական Թուրքիա, Բարսկաստան եւ Ռուսաստան։ Ասի որ թուրքերը մեկում, Բարսկաստանեն մինչեւ Աբադանեն հոսքան ոչխարները գսատկին, եւ ուրեմն գետրոնացանք Կրասնոդարի վրա։ Արցախում բազում հանդիպումներ ու պրպտումներ ունեցավ։ Եվ իհարկե հանդիպեց նաև Քաջալերման, Սարիթ էր ավելի գործնական քայլերի դիմելու։ Տիկին Անահիտի նախագիծը տեսակով ավելի գաղափարախոսական է։ Ես այդքան մեծ գումարներ չունիմ, որ տնեմ, եւ ոչ միայն այդ, որպեսի գարենանք Սպյուրքի երդասարչությունը եւ Հայաստանի երդասարչությունը մոդեցնել, ոչ հարուսները, այս բարակային բարձ ինձի քեզի մեծ մարդիկ, որոնք աշխատում են, եւ նրանց միջոցով ASCII-ը իրագործենք։ Բարեփախտ դար այս անգամ երբ որ եկա, բարոն Նորայրին հանդիպեցա, անշուշտ քոարը ամեն մեկ քայլափոխիս ինձի խորհուրդներ էր տալիս եւ մարդկանց մոդերտանում, որտեղ առանց իրեն թուրերը փանալու ես ոչինչ կրնայի։ Տիկին Անահիտը առաջին անգամ երբ որ եկել էր Արցախ, նա իջևանեց մեր տանը եւ ուղղակի ասեց, որ ինչ որ հարցերում կարողանանք աջակցել, ու պարզվեց, որ Անահիտը բավական հստակ գաղափարներով մտահղացմով եկել է Ղարաբաղ եւ սխալ կլիներ եւ անընդունելի կլիներ որևէ կերպ չաջակցել ու չօգնել։ Եվ առհասարակ ասեմ, ցանկացած ծրագրի իրականացումը շատ կարեւոր է, որ այն իրատեսական լինի, եթե չլինի ծրագիրը իրատեսական, ապա իմաստ չունի նույնիսկ դրանով զբաղվել ու հետաքրքրվել։ Եվ այդ առումով հավատալով Անահիտի գաղափարներին, վստահելով նրա փորձը որպես ճարտարապետի եւ որպես նույնիսկ բիզնեսի աշխատողի, եւ ասեմ ուղղակի մեր ամբողջ այս գործընթացի առաջ խաղացմանը նաեւ շատ այնպես ստացվեց, որ շատ կարեւոր եւ շատ ճիշտ մարդկանց հանդիպեցինք։ Եվ ուզում եմ նշել Արտակին Բեգլարյան, որ առաջիներից մեկն էր, որ նույնպես հավատաց, նույնպես վստահեց Տիկին Անահիտին, եւ ինքը նաեւ միջնորդ հանդիսացավ, տարբեր մարդկանց հետ հանդիպելու, տարբեր կարծիքներ լսելու, մասնագետների խորհրդատվությունը եւ մասնագետների աջակցությունը իհարկե կարեւոր էր եւ շատ օգնեց։ Ունեի արդեն կնի, կան Անահիտ ամեն անգամ կնիքը դնելուց այնպես ոգևորված եւ խանդավառված է դա անում, որ ուղղակի չի կարելի չաջակցել եւ չօգնել, եւ հավանաբար մենք բոլորս կդառնանք բաժնետերեր այդ կազմակերպության։ Տիկին Անահիտի բիզնես ծրագիրը մանրամասն ու մասնագիտորեն ուսումնասիրվել է նաև համապատասխան գերատեսչությունում։ Ամեն ինչ ողջամիտ է ու ամեն ինչ պետք է արվի Արցախում նման ներդրումներ իրագործելու համար։ Գյուղատնտեսության նախարարության կողմից յուրաքանչյուր ներդրում անկախ ոլորտից դա գովեստի արժանի է, եւ յուրաքանչյուր ներդրում իր ազդեցությունը կունենա տարբեր մթերքների առումով ինքնաբավարարության մակարդակի բարձրացմանը, եւ նախարարությունը իր լծակները օգտագործում է բոլոր ներդրողներին աջակցելու համար, որովհետեւ այստեղ զուտ կարևոր նշանակություն ունի տվյալ ոլորտի մոնիտորինգի արկայությունը, մասնագիտական եզրակացություն, խորհրդատվություն, պայմանների ստեղծում, եւ այս առումով պարոն Միրզոյանը միանշանակ առանց երկմտալու իր հանձնարարությունը տվեց, որպեսզի կծվենք այդ գործին եւ ամեն ինչով աջակցենք այս ծրագրի իրականացմանը։ Իրոք ծրագիրը զուտ գաղափարախոսական տեսակետից
ցելեի ողջունելը եւ նույնիսկ աստորեն երկրում ներդրում է իրականացելու։ Ինչ վերաբերում է Տիկին Անահիտին, երկրից դուրս երկրի մեջ իրագործում է իր ծրագիրը, ամեն ինչ կանենք, որպեսզի հուսախապճանենք եւ աջակից լինենք այս գործունեության իրականացմանը։ Շատ մեծահոգի ազնվորություն է եւ կփորձենք բոլոր լոծակները օգտագործենք, ծրագիրը կյանքի կոչենք եւ այս ծրագրի մեջ ընդգրկենք տարբեր մասնագետների, որոնք իրենց խորհրդատվությամբ եւս հանդես կգան, թե շինարարության առումով, հետո բրդի վերամշակման առումով, ինքը մի քիչ կարելի ասել անմնացորդ գյուղատնտեսության ճյուղահաշվում, որովհետեւ եւ ոչխարի միսը եւ բուրդը, դրանք բոլորը կվերամշակվեն եւ ինստրումը լրացուցիչ աշխատատեղեր բնակության համար կլինի շատ նորմալ ծրագիր ենք համարում։ Նրբագեղ ոչխարաբույծի համատած տեղականի հետ մի քիչ նրբություններ ունի զուտ արոտավայրի ընտրության հետ կապված, որովհետև ոչ բոլոր արոտներն են ցանկալի նման ոչխարաբույծ զբաղվելու համար, զուտ բուսակազմից ելնելով, որովհետև որոշ բույսերից այդ սերմերը կպչելով բրդին կարող բրդի վրա կվատացնեն, հետո բարձրությունը ծովի մակարդակից, դա ևս կարևոր նշանակություն ունի, որը պետք է հաշվի առնել բարձրացածի առաջացման համար եւ նաեւ մասնագիտական միջակայքներ, որոնք պետք է հաշվի առնեն, որպեսզի ծրագիրը նորմալ կյանքի կոչվի։ Անահիտ Քյոսեյանը մեծ հույսեր է կապում իր ծրագրի հետ, ոչ միայն ոչխարաբուծություն ու այծաբուծություն, արմերին օգոչվող իր նախաձեռնությունը պիտի համախմբի ողջ հայությանը, խանդավառությամբ է պատմում իր նպատակների մասին։ Ես գաղափար ունիմ, ընողները իրենք պիտի ելնան, որտեղ ես այսօր երդասարտ չեմ, գրնամ 5-10-15 տարյալ մաքսիմում թիմանալ, անգևերջը որ մա պիտի մերնի մեր թամ, իրենք պիտի շարունակեն։ Ուրեմն սա բաժնետիրական ընկերություն է, եւս Թուրքիի հայությունը միջին խավը, եւ Հայաստանի մեջ, եթե ես կարենամ բաժնեկիրերը ծախել, որ իրենք գիտնան, որ այսօր 100 դոլար կամ ասենք 450 դրամ գտնեն, ասկե 5-6 տարի վերջն է, որ պիտի ստանան աթոր եկամուտը, այն ժամանակ հաջողած կլանք, որովհետև անասնապահությունը մեկ օրվա մեջ չես կրնար հաջողցնել, այսօր կսկսիս, դարիներ գարնեն, մինչև անասունները մեծնան, շատնան, եւ աս ոչխարը միայն փուրտին համար է, ոչ թե մսին համար է։ Փուրտն է, որ մեզի համար գարելույթյունը պիտի դա ուրիշ ինդուստրիաներու մեջ ներթնելու, ասպարակային փուրտի թելն է, գաշիներն են, միաժամանակ անոնց ոսկորներն են, եւ այդ շարունակությամբ ուրիշ ինդուստրիաներ ալ գրնասը ստեղծել, որպեսի մարդիկ կարանան աշխատել եւ իրենց օրաբահիկը շահիլ, ասեք գլխավոր նպատակը, բայց անոնք, որոնք դրամ գտնեն, փող գտնեն, պետք է 5 տարի ամենքիչը համբերություն ունենան, որ իրենց ծրած 100 դրամը 5 տարի վերջն է, որ պիտի գարենան անոր շահը ստանալ։ Մինչև 5 տարի ովևէ շահադեր չի գրնար, կալ եւ ինձ մե կամ ով որ է այդ օրվան դնորենը, անգե ասենք դրամ ուզել կամ փոխարժեք ուզել, եւ հետո ուրիշ բան մնալ գա։ Ուրեմն ես ծնած եմ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Սուրիա մեծած եմ, Սուրիա, Լիբանան, Կիպրոս, ավարտած եմ Մելքոնյան երկրորդական հաստատությունը, եկած եմ Հայաստան, սովորած եմ եւ վերադարձած եմ Լիբանան, հետո աշխատած եմ Սուրիա, Ալջերիա եւ West Africa, արևմտյան Աֆրիկե, հարավային Աֆրիկե եւ արևելյան Աֆրիկե, ատե իմ աշխատանքի տեղս, որպես ճարտարապետ, ճարտարապետական ավարտած եմ Հայաստան Պոլիտեխնիկ, եւ ուրեմն 89-ին վերջավորության Կանադա գացի, կախտեցի, եւ մինչեւ հիմա Կանադայում եմ, Կանադայում եմ այդպես չոր աշխատանքով գնում գալիս եմ օտար երկիրներ, բայց գլխավորը արդեն տարիքս ալգա, ու եմ ինձի 60-65-ին վերջը աշխատանքի չընդունիր, ուրեմն ես այս տեսակ բաներ եմ անում, ինչ որ նստում եմ, մտածում եմ, պրպտում եմ, եթե խելքիս բարգեցավ, նախագիծը պատրաստում եմ, այդա, այսին հաջուկի համար եմ անում, ոչ թե
տրամ շահելու։ Այո, Արցախում ամեն մի գաղափար կարևոր է։ Նշանակություն չունի, թե դա արվում է Սփյուռքահայ ներդրողի կողմից կամ հենց մեր հեռավոր գյուղում ապրող երիտասարդի։ Ամեն ինչ ի նպաստ է դրվում մեր համընդհանուր բարեկեցության, ուրեմն մեր այսպիսի պատմությունները շատ պիտի լինեն Հայկի խանդավառությամբ ու Տիկին Անահիտի վստահությամբ շաղախված։ Այսպիսին էր այսօրվա տնտեսական ժամը, մեր հանդիպման պահը կրկին երկուշաբթին է առայժմ։